Barev. Yes, I have. Remember already. I can do Ayo and Voch. Մինչև օրվա վերջն վազագույնը 10 բառ ավելի քչին աշխարհահռչակ լեզվաբանը համաձայն չէ սա այնպես հաճելին օգտակարի հետ։ Իրականում եկել է դասախոսություն կարդալու։ Դեյվիդ Քրիստլն ամբողջ աշխարհում է հայտնի։ Եթե կատակում եմ մի թուլացեք, դա թեստ է։ Անգլերենի մակարդակն է ստուգում։ Հայկական լսարանն անցել է այդ թեստը։ So the talk will be about Անգլերենն այսօր համաշխարհային լեզու է, առաջիկա 100 տարում դժվար թե ինչ-որ բան փոխվի, չհաշված անգլերենի տարաբնույթ դրսևորումները։ Իրականում անգլերենի միջուկը նույնն է, բազմազանությունը 5% է։ Որպես լեզվաբան ոչ թե անհանգստացած եմ այս փոփոխություններով, այլ հիացած։ Կանխատեսել լեզվի ապագան նույնն է, թե ասել ինչ կլինի հասարակության հետ, բայց կա մի երևույթ, որի մասին լեզվաբանը կխոսի՝ ինտերնետի լեզուն։ Անգլերենի հիմքերը չեն խաթարվել, բայց փոփոխություններն ակնհայտ են։ Դրանց եւ Շեքսպիրյան անգլերենի մասին լեզվաբանը 4 դասախոսություն կկարդա։ Կնոջս հետ եմ եկել, ավելի պատկերավոր լինելու համար փոքրիկ ներկայացում կբեմադրենք խոսելով Շեքսպիրյան լեզվով։ Տեր և տիկին Քրիստլներից բացի բեմադրություն են պատրաստել նաև հայ ուսանողները։ Կներկայացնեն Դեյվիդ Քրիստլի պիեսը, բավականին բարդ անգլերենով, որն ըստ լեզվաբանի այսօր քչերին է հասանելի։ Հոկտեմբերի 9-ին կլինի նաև առցանց հարց ու պատասխան բրիտանական խորհրդի Facebook-յան էջում։ Նելի Հարությունյան, Անդրանիկ Մամիկոնյան, ArmNews։